Արոտավայրի խնդիրն այս անգամ էլ դժվարության առաջ կանգնեցրեց Խանչալիի թեմի բնակիչներին։ Այսօր Նինոս Մինդայի վարչության շենքում հավաքվելով մեծ և փոքր Խանչալի գյուղերի հասարակությունը շրջանի վերադասին ներկայացրին առաջացած խնդիրը։ Պետականորեն գույքագրված հողատարածքը մինչ այժմ ծառայել է որպես արոտավայր, սակայն այսօր վերոնշյալ գյուղերի բնակիչները բողոքարկում են հողատարածքի քչությունից և պահանջում, որպիսի դեռ խորհրդային միության ժամանակներում ունեցած հողակտորները վերադարձնեն իրենց։ Նախարարությունը այն տարածքները, որոնք որ գյուղացիք չեն օգտվել, այդ տարածքները հանել են աուկցիոնի։ Դիմվելը նախարարություն այն տարածքները, որոնք որ չեն օգտվել գյուղացիները, այսինքն գյուղի արոտավար չի եղել։ Գծագրի խնդիր է այս հարցը։ Խնդիրը որն է, այն ժամանակ որ առենդը տված էր 13-14-ին գծագիրը ինձ ձևի օր եղել է, նույն ձևի հանել են։ Գծագրով էլի նույն տարածքները, որն որ հիմա փոքր Խանչալի ու մեծ Ինգենի տարածքի մեջ, էլի նույն ձևի եղել է։ Պրոստո այն ժամանակ խնդրել են այդ ով որ առենդատերն եղել, ով որ գնել է, այդ մարդը ետ է քաշել։ Հազարները Devilin, kidin, Türkiye'nin devi, Hayen devi, Veratüyen devi, devilin. Dedik yuğu daras ki, mir daras ne, mir Gabriel kuzen, kim çoğu Gabriel. Ammeni sunin, hing bir saat kovga bayın. İşte zahir zahirin hastası ne, kanca işte koya devin ki. Himi mir apen arilen kudan uyuşin. Himi yesinci havdam de, yotana sun darakan emeği. Kenke suatim maaşı, yes, lav gidin. Sinur, mir daras ki, mir teritoriyen lav gidin. Araç sovetin vakti, mir yaylenir. Հիմի ես Սովետը քաղվավ, մնաց մեր գյուղի մեր տարածքը, թող քարտեզը բերին, մեր գրուշ լիշնի բան չենք առել, մեր շարժին եմ ավելող մենք, իդի պարատա հողին մենք չենք առել, այդիկ մեր կեղին, մեր համայքին հողնի, մեր համայքին հող իրավունք չունի առնելու, ես արյոս չորային եղավ չէ, մեր բապրանքը սատկի ճարտիկը, հերու գյուղայի ծրագիր ես, հինգ վեցատ պասեին փորեցինք, որ ջուրը լեսվի մեր աբրանքը խմի, ջուր չկա, ծամգիկը, օգոստոսի։ Հիմա եդիկ մենաս Թուրքին տարած, եդիկ որքանով է ճիշտ։ Մեր անասունները կարծեն, եդիկ մեր ապրուսն։ Բայց հիմա ինչ կենեք որ այդ։ Հեշ մի քաթը կարծեն, ինքը մարդը կնիլ է ռիսկով կարծե մեր տարածքը։ Մենք է վախենանք չենք դա։ Իսկ դուք չիդեք որ աուկցիոնը էր դարած որ դուք։ Չէ, մեզ ով է հարցել։ Կոլխոզնոր քաղվավ։ Տախպերս տրակտորիստ էր, տրակտոր հարցուցին գյուղացիներ ամենառաջ ծիրոջը հարցրին։ Տրակտորը կնի իսկ։ Եթե չի գնի, եթե նոր մենք կգնենք։ Հիմա եթե գում եկան հարցուց։ Աջուլտի են հանել։ Թող մեզիկ մեր գյուղին հարցնեին, այսքան քան ժողով են այն։ Այսպես բան կա։ Դուք կնեք, դուք կարող եք մենք առնել Թուրքին չտայն, եթե աջուլտի են հանել։ Բայց համակին հողը ոչ մի աջուլ։ Մենք բարձրադիրներում կապրենք, կորնեստի։ Հիմա հավելյալ 20 կապեկ մեզիկ կուտային։ Հիմա եթե գնենք բարձր մենք ոչ մի բան չտանք, ուղղակի գնամ մեզի մենակ։ Մենք բարձրաներ գոտում ենք ապրում։ Այս հարցը մեկ օր մնացել անհնար է։ Այս մասին է փաստում Նինոց Մինդայի քաղաքապետ Անի Մոսոյանը։ Սակայն մտնելով գյուղացու դրության մեջ, իրենք կփորձեն այս ամենին տալ որևէ լուծում։ Կան թեմի հողեր, թեմի հող, ընդհանուր թեմը, թեմի միջի մտած գյուղերի հողերի մասին է խոսքը, և ընդհանրապես կա հասկացողություն պետական հող և մունիցիպալ հող։ Համայքի հողերը հիմնական ուշադրություն են դարձվում համայքի գտնվող հողերը, այն հողերը, արոտավայրերը, որոնք որ կպած են անմիջապես համայքին, և մենք ունենք հողակտորներ, որոնք որ գտնվում են այսպես ասած սարերում, և նրանք էլ հանդիսացել են շատ տարիներ առաջ համայքի հող, այսպես ասած կոլտնտեսության ժամանակն էլ համայքի անասուններ և կոլտնտեսության անասուններն էլ արածել են այդ հողակտորներին։ Այսօրվա պահի դրությամբ կոնկրետ փոքր խանչալիների և մեծ խանչալիների խնդիրի հարցը և պահանջը պարունակում է դրանում, որ պետական սեփականության մեջ գտնվող հողատարածքը
որը 280 հեկտար է, և գտնվում է ՊԵԼ-ի կրկնում պետական սեփականության մեջ 2013 թվականից մինչև 2019 թվականը տրված է եղել համապատասխան պայմանագրով, այդքան տարվա ընթացքում պայմանագրով տրված է եղել, այսպես ասած, օգտվելու համար։ 2019 թվականի, երբ պայմանագիրը լրացվել է և հողը եղել է ազատ, այսպես ասած, և ասեմ, որ մինչ 2019 թվականը, երբ որ 17 թվականից արդեն մենք սկսվեցին նոր ինքնակառավարման մարմինները, արդեն սկսեցին իրենց աշխատանքը, մենք ոչ մի բացարձակ առաջարկություն, ոչ մի պահանջ, ոչ մի խնդիր չենք տեսել տվյալ համայնքների կողմից, որ եղել է ինչ-որ տարածություններ այդ հողակտորի մասին։ Այն ուրեմն անձը, ում հետ որ եղել է համապատասխան պայմանագիր, այդ մարդը համապատասխան ձևով օգտվել է այդ հողակտորից, առածելով, այսպես ասած, ոչխարները և անասունները։ Արդեն հողակտորը 19 թվականից, երբ որ արդեն ազատ է եղել, ստանալով պետական գույքի կառավարության գործակալությունից համապատասխան հրահանգ, քաղաքապետարանի վերահսկողության ծառայությունը կիրառել է համապատասխան, այսպես ասած, գործունեություն և կիրառել է օրենք, և նման հողակտորի վրա անօրենք գտնվող քաղաքացուն տուգանել է այն հին, այսպես ասած, օգտվողը նորից նույն ձևին 19 թվականից օգտվել է և իհարկե կիրառվել է համապատասխան օրենք։ Եվ արդեն պետական գույքի կառավարությունը, տեսնելով, որ այդ հողի վրա կիրառվել է համապատասխան գործարք և հողը պետական սեփականության ուրեմն օգտման մեջ է, այդ հողին արդեն եղել են դիմորդներ, որպեսզի հողը էլի աջուրքի կարգով վերցվի և օգտագործվի, հարցրել է մունիցիպալիտետից, մունիցիպալիտետը տվել է իրեն համաձայնությունը, որպեսզի պետությունը արդեն իրեն հողը օգտագործի և դնի աջուրքի, ստանա 3 տարվով է տված այդ հողը միջայլոց, ոչ թե ծախած է հողը, այլ տված է 3 տարով, ինչպես պահանջում է օրենքը։ Արդեն նոր սեփականատերը 3 տարվա սեփականատերը հայտնվելով այդ տարածքին, արդեն համայնքի հետ ունեցել է արդեն խնդիրներ, համայնքը ներկայացրել է իրեն պահանջները, որ իբր սովետական կարգերից գալած իրենք ունեցել են պապական սահման, որը մտած է հենց այդ հողատարածքի կոորդինատների մեջը, տարածքի մեջը, այսպես ասած։ Այսինքն այսօրվա պահի դրությամբ երկու թեմի ներկայացուցիչները պահանջում են այն հին սովետական կարգի գտնվող տարածքները ճշտել և վերադարձնել համայնքների։ Դրա մասին է խոսքը այսօրվա պահի դրությամբ։ Երբ մենք արդեն իմանալով այդ պահանջը, մեր մասնագետներին ուղարկել ենք, որպեսզի ճշտվի և պարզվի, պարզաբանություն մտցվի, թե ինչ է։ Համայնքը նաև խոսում է այն բանի մասին, որ իբր գյուղական ծրագրով նախատեսված մի նախագիծ, որը հանդիսանում է անասունների ջրի խմելու համար սիստեմ, դա էլ այդ տարածքի մեջ է, դա իրականությանը չի պատկանում, քանի որ 150 մետր տարածությամբ է այդ սահմանից կառուցված այդ համապատասխան կառույցը, այսինքն այդ տարածքի մեջ չէ։ Մենք մասնագետներով ստուգել ենք, ենք ունենք համապատասխան տեղեկություններ։ Հիմա այս պահի դրությամբ մենք պայմանավորվեցինք, որ մեր մասնագետները, մենք էլ համայնքի ներկայացուցիչներն էլ կբարձրանանք այդ տարածքները, նրանք ցույց կտան նրանց այդ, այսպես ասած, հին 20 տարվա առաջվա, 30 տարվա անցած, այսպես ասած, տարածքները, հիմնամանելով, որ նրանց չի հերիքում ունեցած արոտավայրը, և կխնդրենք գույքի կառավարությունից, գուցե նրանք վերանային այդ հարցը և ստեղծվի նոր համապատասխան գծագիր, որպեսի պետությունը կարողանա կիրառել իրեն հողը։
Այսինքն այն պայմանագիրը, որը կնքված է նոր հողատիրոյի հետ, արդեն իհարկե գործակալությունը պետք է իրականացնի կատարի համապատասխան պրոցեդուրաներ, որպեսզի ճշտվի եւ հարցը լուծվի հոգուտ թեմին։ Դա արդեն մենք խնդրելու ենք, համապատասխանելի եմ կրկնում դիմումի հիման վրա եւ արդեն ստուգելով եւ ճշտելով, թե քանի հեկտար հողի մասին է այսօրվա օրը, քանի հեկտար հողի հետ ունենք այսօրվա պահի դրությամբ գործ, որովհետև տարբեր այսպես կան տարբեր կարծիքներ, կան տարբեր մեկնաբանություններ, էլի եմ կրկնում 2017 թվականից մինչև 22 թվականը մենք դեռ ոչ մի ոչ գրավոր, ոչ էլ թեկուց բանավոր չենք ստացել, ոչ մի այդպես ասած տեղեկանք, թե կա այդ հողի վրա որևէ թուլիմացություններ եւ պահանջներ։ Դա եղել է նախկինում եւ ոչ էլ ասեմ, որ քաղաքապետարանում եղել է նախկինի այսպես ասած այդ հարցը։ Նրանք ասում են, որ 13 թվականից նրանք միանգամից դիմել են եւ այդ հարցը լուծում է ստացվել, իհարկե ոչ գրավոր, այլ բանավոր պայմանավորվածություն են ունեցել հողատիրոջ հետ։ Դրա մասին մենք ինֆորմացիա չունենք, ինչպես գիտեք, նոր ինքնակառավարման մարմինի ներկայացուցիչներն ենք եւ ոչ մի փաստ չի գրանցվել քաղաքապետարանում, ոչ էլ մունիցիպալիտետում։ Գյուղացին աշխատում է Ուրնիբում իր ընտանիքի ապրուստն ապահովելու համար։ Անասնապահությունը հանդիսանալով ապրուստի միջոց գյուղացին չի կարող վաճառել իր անասուններին եւ դադարել զբաղվել թեկուզ եւ ոչ այնքան եկամտաբեր այս աշխատանքով։